Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Jo, turmen martotsi Bogotayum e, mesi Roman Vaghdasaryan-a. Hala ari, vakhenum es, in vrov nyut e, che tarats. Ari hetat khosum em. Ha, kherakan vostikanutuna mi rope, esi handrayin taraska, Shamyani. Apa e dabr dur hala batsel e ases dabrotsi taratska e hala na ses nay hala batsel bats e ges usutsi chem isteg usutsi hala batsel dur khayakan vostikanutsun inch iramkova khakhatsu banakichi anvtangutuna pahpanum erekh to hala to, hasarakakan taratska, ov es aper hla hangistatsi hla du. Ha bas du ov es vor indi hasarakakan taratskum ases enkom gnas ay tgha. Ape chbrtes. Erekha ya inch es hasarakakan karkh khan garum. Anchi ya. Քերական ոստիկանությունը իրավունք ունես մտնելու դպրոց։ Քերական ոստիկանությունը իրավունք ունի դպրոց։ Դե հելը քելը դպրոցից, քերական ոստիկանությունը ի՞նչ իրավունք ունի երեխեքի դպրոց։ Ապրես։ Գեշտապի աշխատողներ։ Դե հելը քելը, հելը քելը երեխեքի դպրոցից հելը հելեք դուրս, քերական ոստիկանություն։ Էս ի՞նչ ձև է։ Հելը դուրս եկեք։ Հելը դուրս արի։ Ուր ասել չի հենա։ Roman Baghdasaryan-ը մտելա դպրոցի առանց իրավունքով ինքն էլ դպրոցի աշխատակիցը երեխեքի բան դպրոց դուրս արի հələ երեխեքի դպրոցից հələ հել հələ հələ դուրս արի դու քուլ եք տվել որ իրանք մտնեն բա ինչ իրավունքով եք մտնում էսի երեխեքի դպրոցա քեք մտնում քերական ոստիկանություն չէ ԱԱԾ-ն չէ իրավունք չունեք դա մտնելու Ես ի՞նչ ձև է Ռոման Բաղդասարյանը մտելա երեխեքի դպրոց քրական ոստիկանությամբ ուղղությամբ ու ոչ ոքից հարցնելով ու իրանք դուրս են հանում չեն թողում հելնի ասում են չեն թողում հելնի դուրս են հրավիրում դուրս չեն գալի ման դպրոցի երեխեքին բան են մտել հենա հենա հելա գնացելա ծերնական արա եկա տղա ես դուրս արի դուրս արի երեխեքի դպրոցից դուրս արի երեխեքի դպրոցից դուրս արի եթե ի՞նչ ես պահկվել հա դուրս արի երեխեքի դպրոց զուքարանից զուքարանը մտա պահկվելա քրական ոստիկանությունը ի՞նչ իրավունքով է մտել հասարակական ես իրանց ուզում եմ որ իրանք Երեխեքի առանց թույլատրություն որ մտելան դուրս կան։ Ես հելնում եմ, հա։ Ես հելա հելու։ Իրանց ուղեկցեք թող հելնեն երեխեքի դպրոցից։ Հել է։ Հել է, բայց երեխեքի զուքարանա թող դուրս գա։ Չէ, երեխեքի զուքարանից թող հելնեն։ Իրա մասին վատ բաները համացանցում պատտվել։ Ապա թող զուքարանից հելնի, ի՞նչ կապ ունի քրական ոստիկանությունը թե ով է։ Բախ տղա ես Ռոմա Բաղդասարյան տղա ես զուքարանում ես բախկվում հել բտղա ես ուրի ժամանակ ասում ես սենց անենց բա տղեն զուքարանում երեխեքի զուքարանում կբախկվի դուրս արի ոստիկանությունն էլ իրան ուղեկցում է ապա հիմա ի՞նչ խայտառակությունն է ապա դուրս արի զուքարանից տարիքով տղա առանց թուլտվության չէ Առանց թույլտվության մտելա զուքարան, քրեական ոստիկանությամբ ուղեկցության։ Էս ի՞նչ ձև, ով է թույլ տալի։ Ստե երեխեք են գալի։ Ի բանի նկարի ապրում եք դուս գեք։ Չէ, դու մեջը չես երևում։ Հա, մենք իանք ամեն դուս գեք։ Չէ, դու դուրս գան, ես հենա։ Առաջի դե թող հենի զուքարանից։ Բարև ձեզ։ Կներկայանաք, ես հիմա ունես Արտուր Չախոյանը, չէ, Իրանից հետո կհենեմ զուքարանում մարդա մտել առանց աշխատակ հարցնելու Ռոման Բաղդասարյանը, Ռոման Բաղդասարյան, հիմա զուքարանում մարդ կա, տարեց մարդ առանց հարցնելու մտելա ներխուժելա դպրոց։ Տարածքից հենեմ, ես էլ կհենեմ, ես էլ կհենեմ։ Ո՞վ է Ռոման Բաղդասարյան։ Ես չի իմանում։
Բացա, չէ, ես իրանք ասում եմ թող դուրս գան, ես եմ հելնում։ Սարքած գործ է, բանսարկություն եք անում, մի դու նա որ ուզում եք ինչ-որ խուճապ ստեղծեք դպրոցում, որը արգելում է։ Ոչ, արգել ես, իրանք են զուգարան մտել, իրանք են առաջինը, իրանք են մտել։ Դե տարածք են, տարածք։ Արգել ես, առաջինը իրանք են մտել, մի դու նա որ ես չեմ կարող իրանք։ Բայց մարդը պետք է անի չի օգնում, քախ, քախ։ Դե հիմա թող գա, թող ինքը ասի, ուզում եք ես դուրս ելնեմ, ահա։ Ահա, թող դուրս գա, ահա, ահա, ստուս դուրս եմ գալի, թող Ռոման Բաղդասարյանը զուգարանից դուրս գա, ահա, ապեր ինձ մի կպի, դու քրականի աշխատո, ինձ մի կպի, դեռ մի կպի, լսի ասեմ, ընգեր, արի հանը, նա կետ լայվը տանջատի, իրան էտ խոսում եմ, չէ, ընգեր, լայվի շրջանակները, լայվի շրջանակները, չէ, իմ անվտանգության համար, տեսախցիկը միացրել եմ իմ անվտանգությունից ելնելով, որտեվ ես պատգամավիների, շատ բարի, զանգ եք, այո, համաձայն եմ ձեր հետ, այն, ձեզ էլ է ուզեցին է խպել, է, խպելը որնա, դու հիմա մատելեկաս իմ վրես ուսացին է պերում, չէ, որ ասում, ես հարցնում եմ, ով է ուզեցին խպել, չէ, ես հարցնում եմ, ոտև ասում ուզեցին է խպել, ոտև ասում ուզեցին է խպել, ապեն ինձ մի կպի դու, Հաղաք Երևան համար ոստիկանությունից գա։ Հարգելի ոստիկանությունից Փարքի համապատասխանում հաստագել երկու երիտասարդ մտել են դպրոց առանց պահակի։ 4 դուք ինձ մի ուզեք։ Ռոման Բաղդասարյանը քրական ոստիկանությունի ուղեկցությամբ առանց թույլ տվության մտելա դպրոցի զուգարանում թաքնվելա ու քրեական ոստիկանությունը ինչ իրավունք ունի քաղաքացու մարդու անվտանգությունը պահպանի։ Մի հատ կարող կասեք հասկանամ, ինչ իրավունք ունի քրեական ոստիկանությունը մարդու անվտանգությունը ապահովի, ախրանը են հետը դնում։ Այստեղն է Ռոման Բաղդասարյանի հետը եղել։ Իրա հետ էիք, չէ՞, իրա հետ էիք։ Այո, քո դրուզեքին ես ողջունեմ, հետևում։ Ողջունեմ, ահա, ողջունեմ, կարոս։ Հետո Արթուր ջան, ի՞նչ կա որ բաղի ես լայվ մտել, քեզ հրավիրեցի, ասեցի արի մի կողմ զրուցենք։ Ինչ դեր դեր Արթուր։ Քո զրուցենք, խոսա։ Չէ, դու ուզում ես զրուցենք։ Ես իրա հետ էի խոսում, բայց մտակ դպրոցներ երեք է։ Չէ, որ ասեմ, ասպեք, իրա հետ չէ, իրա հետ չէ, իրա հետ եք մտել։ Դուք էլ ես մտել, ես էլ ես մտել, ասելու արդյոք։ Իմ հետ, դու իմ հետ չես եղել։ Դու ես իրա հետ քո հետ ի՞նչ տարբերություն, մենք հայերս ենք, ես ասում, որ իրա հետ եք մտել, իրա հետ եք մտել, որ ես քեզ առաջարկել եմ, որ Արթուր ջան, ես եմ բլոգեր, դու ես, ես էլ եմ մտածում երկրի մասին, դու ես խոսալու բան կա երկրի համար լավ անելու, արի գնանք զրուցենք, ի՞նչ ես եկել։ Ես եկել եմ, ես եմ մտել, ես եմ մտել, ախր եսի լայվով էլ ես սկզբանիցը գնացել է, Ռոման Բաղդասարյանի հետ դուք իրար է գնացել մտել եք։ Հայրենիքի համա, պետության համա, օգտական խելացի բանում ես, ժողովուրդ, որից ողջուներս, ես ուզում եմ դպրոցում պետք չէ, արի դուրս կան դպրոցում, արի դուրս կան, չէ, թող դուրս գա, դուք քարանից հետ, ես չունեմ, փոք էլ։ Բայց 4-րդ դասարան երեխաս, կարող ես դինես։ Մեծ մեծը հասեք մարդ առաջ հասնել դուքան, այո, դու դուքան չի դեմը դա չի գրած երեխաների համար, ես իրա տեղ չեմ խոսում։ Ես քո հետ ախմերական խոսում եմ, ես չեմ ճանաչում մոտիկիս քեզ, բայց քանի որ բլոգեր ես, մտահոգված ես երկրի համար, արի գնանք նստեք, լայվը դեռ չես անջատում, խոսում ենք, գալիս ես ինգերական։ Ես այս դեպքից հետո խոսամ, թող ինքը հելնի, ես ուզում եմ հանրությանը ցույց տամ, Ռոման Բաղդասարյան զուգանից էլ նոմա, ես էլ հելնում եմ։ Դպրոց է էսա։ Բայց դպրոցի էլ մտել առանց հարցնել։ Դու ոտև հանել ես առանց քուտուցան, առանց իրականը հարցնել։ Առաջին մտնողը դուք եք։ Բլոգերը, բլոգերը,
դուք գիտեք, որ դուք իրավունք չունեք մտնելու դպրոց, ու դուք հենց հիմա բանսարկություն եք անում, հատուկ այդ անձնավորությանը ուղարկել եք դպրոց, նյութ եք նկարահանում, որը իրավունք չունեք, դասա պրոցես է, ինչ իրավունք ունեք առանց պահակի թույլտվության, դուք այս դպրոցի ծնող չեք, ներխուժեք դպրոց և ուղարկեք տվյալ անձնավորությանը, հիմա ոստիկանները կգան և կգան, այդ տեսախցիկը իջեցեք, դուք ինձ թույլտվություն հարցրել եք Նայք, նայք մի վայրկա, դուք ասում եք, դուք պնդում եք, ես եմ չէի անդուղորդել ընդեղ։ Դուք ենթադում եմ, չեմ պնդում։ Հատ, մի քիչ առաջ, ոնց եմ պնդում։ Ձեր մի վայրկա, ձեր ենթադրությունով, դուք այդպես եք կարծում, որ ես ուղորդել եմ Ռոմանբա։ Այդ տղան եկավ հատվեց պետք արանում, դուք էլ հետևից եկա պատահականություններ հարգելիս, չի լինում այստեղ։ Դե եթե ես կարացել եմ ուղորդեմ, ես ուղորդում եմ, թող ինքն դուց դուրս գա, ես հիմա հետ Ձեզ չեմ նկարում։ Ինձ համբարձ չանկարեք, ես եմ դատախացությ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  Ինչ? Ապեր առաջինը ով մտելա, ընկեր ջան, մի րոպե։ Ընկեր չի քու մտելա, իրանց հան։ Իրանք են առաջինը մտել, քրականը մեկը։ Դու ես քեզ էլ կհան։ Հա, դենա ո՞նց ես հան։ Մեկը։ Դե հա։ Ինչ ես եկել խառնվել ես իրատան օրենին, տնորեն ես տեսը։ Այդքան լավ տղա է, դեմից չթողեր մտնելն է։ Եկել են Մանկապ դպրոց երեխեքի ես որպես հայ եմ քոյցուց որպես մտահոգված ես երկրի համար դու ես գիտեմ տեսել եմ մի քանի տեսանյութ տեսել եմ գնահատում եմ քո այդ գործի բնույթը բայց ես չէ որ բոլոր տեսակետերով բոլոր մտածումներով համաձայն եմ հիմա ես դու կարող ես զրուցել ի՞նչ ա քո ուզածը եղել ուրեմն Իմ ուզածը է նա, մարդը ստե կանգնած էր դրսում։ Արի նստեք ուզում։ Ռոման Բաղդասարյանը, ժողովուրդ ջան, հիշում եք, որ ամիսներ առաջ սեպտեմբեր, օգոստոս ամիսի մանզնագրի տվյալներն էր հրապարակել եւ դրա արդիվ ոստիկանություն քրեական գործ է հարուցվել եւ այդ գործով ես անցնում եմ որպես դուժող։ Ռոման Բաղդասարյանին պատահական դրսում տեսել եմ Փորձել եմ մոտիկանալ իր հետ, պարզել թե անձնագրային տվյալները իմ իր մոտ որտեղից, ինչի ժամանակ տեղեկացա, որ լսում ես, չէ՞, որպես է պարզելնի, հա, ինչի ժամանակ տեղեկացա երկու անձ, որ մոտիկացան, որ իրանք քրեական ոստիկանության աշխատակիցներ են, Ռոման Բաղդասարյանի անվտանգությունն են պահպանում, Ռոման Բաղդասարյանը չցանկացավ իմ հետ խոսալ, ոչ ոքին, ոչ բրդել է ոչի բան, նորմալ զրույց էլ է, ուզեցել եմ Ռոման Բաղդասարյանի հետ խոսել բարձր, Ռոման Բաղդասարյանը Շահումյանի համար մեկ անվան հիմնական դպրոց ա մտել, մտել է առանց պահակի, հա, դպրոցի աշխատակիցների, առանց տնօրենի թույլտվությամբ, քրական ոստիկանության ուղեկցությամբ, գնացել մտել էր զուգարան, երեխեքի զուգարան, իրան ով ա թույլ տվել, ես էլ հետևից մտել եմ, պահանջելով որ իրան կտեց հասարակական, ասեմ, կներեք հասարակական երեխեքի դպրոցից տարածքից դուրս գան, քանի որ քրեական ոստիկանությունը իրան անվտանգությունը պահպանում է, դպրոցի տնօրենով տեսակ ինչ ձևով ես դուրս եկա, բայց միջ հիմա իրանք դեռ այնտեղից դուրս չեն եկել, այսինքն Չախոյանը դուրս եկավ, հա, բայց իրանք դեռ այնտեղից դուրս չի եկել, հիմա դուք տեսակ, լսեցիք ես ինչ ասեցի, դուք էլ տեղանքում եք ասնե, այդ ամենի չի ականատես եղել ես, դրանից ավել բան չի էլ ինչ-որ մեկը եթե խփի, թե ձեր կողմից ինչ-որ մեկը խփեք, ամ հայհոյանքներ ընդհանրապես չի էլ է, հիմա ուզում եմ արսեմ, հիմա մենք դրսում ենք դետում խի Ռոման Բաղդասարյանը դպրոցից
դուրս չի գալի։ Արտուր ջան, ես քեզ ինչ ասեցի։ Բայց ասեցի, բեր, ես ու դու խոսանք տենանք, ի՞նչա։ Որ քո հարցերի պատասխանը գտնենք։ Ես իրան ասել եմ, որ Ռոման կանգնի այս մարդը սենց հարցնի։ Դա է նորմալ։ Բայց դու չուզեցիր։ Հանել ես նկարը։ Չուզելը, որտեղ քերականի ոստիկանությունը եկել է, ինձ բրթելով միջոցն է իմ անվտանգությունը ապահովելու համար, այնը բազմիցս անգամ, որտեղ ոստիկանության կողմից սուտ ցուցմունքներ ատրվել եւ այլն այլն, ես քաղաքական հետապնդման եմ ենթարկում, դրա համար էլ իմ անվտանգությունը փաստացի որել, ես լայվ եմ մտել։ Ես էլ եմ հետապնդվում քաղաքական, բայց ոչ չի ախտել։ Ես ինձ ասեմ, ես մի օր հստակ քո հետ, քո անձի վերաբերալ կամ չգիտեմ քո գործնեության վերաբերալ ես ոչ հարց ունեմ, հարց ընդհանրապես չկա քո հետ կապված։ Հա ոչ ընդհանրապես չի եղել, հա։ Իմ հարցը Ռոման Բաղդասարյանը, թե ո՞նց է իմ անձնագրային տվյալները, իմ անձնագիրը հրապարակել։ Բա մարդը հրապարակել է այդ իր ձեռը։ Վայ, մա հենց էտա ո՞նց է ինձ իմ անձնագիրին ձեռը, ես ոչ մեկին չեմ տալիս։ Բա հիմա ես եմ, բայց համակարգից չգիտեմ, ես ի՞նչ ո՞նց անել եմ։ Հիմա ես էդ եմ ուզեցել դիմել եմ քրական վարույթած եղել, ես էլ դուժող եմ ճանաչվել։ Հիմա Ռոման Բաղդասարյանը զուգահեռանում է։ Դուք ինչքան ես տեղյակ եմ, դու եւ Ռոման Բաղդասարյանը Արցախից եք։ Ես Ռոմանիստ եմ ճանաչել, բայց ինք հարմատներով Արցախից։ Ահա, դուք էլ Արցախից եք։ Ես դեից նոր եմ եկել, էլի սեպտեմբերի վերջին։ Հա, դե ինչ դեպքերով հայտնի, հա։ Դե հիմա ինչ ասեմ։ Մարդը մտել է զուգահեռան, ժողովուրդ ջան, այն որ լավ տղա է, Չախոյանի անձնագրին տվյալներն են հրապարակում, փողոցում տեսել է, վախեցել է հետս խոսա, քրական աշխատակիցներն է եկել, գնաց է վազելով մտել է զուգարանը, երեխեքի դպրոցի զուգարանը, որտեղ պահակը չի թողել, տեսել եք տնօրենը հիմա ոստիկանությունը զանգել ու սենց հայտարարություն։ Բայց կարա կարիք ուներ իրոք գնալու։ Կարիք ուներ, թող տակ աներ։ Երեխեքի դպրոցը զուգարանը։ Կարիք ուներ, այնա զուգարանը ընդե։ Պետք է ուրիշ մեթոդի գնալ։ Երեխեքին տագնապի մեջ գցելը ճիշտ չի։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Համաձայն եմ, բայց խիա մտնում, բայց գիտես։ Բա հենց էտա, բա խիա մտնում, ես մտնում եմ ասեմ, որ ընդուս դուրս գա, ի՞նչ իրավունք ունեն ընդեմ մտնելու։ Առաջինը ինքն է մտա, չէ՞։ Չի ուզում հետը շփվի։ Դες ես քո շփվում։ Բայց չի ուզում, ի՞նչ իրավունք ունի։ Ինքը ուզի, ուզի պիտի ինքը պատմի, ասի չէ, ապեր անձնագիրս խիա հարաբարակել։ Բայց տղություն ու դե Գևոր ջան, հիմա դու իմ եթե տղությունը, տղություն, հա, ես հիմա ստի փողոցում եմ, ոչ իհան չխփելու եմ, ոչ բան կուլտուրական հիմա իրար հետ ո՞նց ենք խոսում։ Դες լինի։ Հա, լսեմ։ Ասել եմ ապեր, եթե որ անձնագիրը ցանկությունները չի ուզում, եթե դե ցանկությունը չունի Գևոր ջան, հիմա ես քո անձնագիրը բռնեմ, հարաբարակեմ։ Հա, ասեմ Ռուսաստանի եսի մի ճանագետ մանգետ, ցենց ասած զրպարտեմ քեզի։ Բա դու ինձ որ փողոցում տենաս, անկախ դրանից իմ ուզել չուզելու, բա չես հարցնի ինչքան էլ ես չուզեմ։ Ապեր այդ որ անձնագիրը հրապարակի, ես հրապարակել։ Չես հարցնի ինչքան էլ չուզենա։ Հարցը այն է, որ հիմա եթե մարդ չի ուզում մեկի հարցին պատասխանի, կարա ֆրի գնա։ Հա, քաղաքավարության կանոնների խախտում կլինի, թե ինչ, բայց ոչ քրեական, ոչ քաղաքական վարչական ծույց չես կարա։ Ես քրեականի չեմ ասում, ես իրան քրեականական մարդ հասկանում եմ։ Մարդու իրավունքներն է, ինքն էլ ուրիշ մարդկանց փոքր երեխեքի իրավունքներն է խախտում, որ մտել է դպրոց։ Չէ, դա ինքը չի նկարել, բան, էլի գնացել է։ Չի նկարելը որն է։ Հիմա ես գիտես կեմ լայվում մտել, որտեղ ես երբ որ ես եթե ես չնկարեի, ասելու են Չախոյանը մտել է դպրոց, ջարդել է դպրոցը երեխեքին, ծեծել է երեխեքին, չգիտեմ, զուգարանը ջարդել է, սա վառել է, ասելու են ապացույց չկա։ Դա մի կողմ մեծերի խոսքը, բայց փոքրերի համար, տես, ընդ երեխեքը վախեցած։ Դա Գևոր ջան, արդեն մի 10 րոպե է անցել, հա, մենք դրսում ենք, դուք ասում ես երեխեքից են խոսում, հելել ենք, բախի չի դուրս գալի։ Այդքան քակլանա, հա։ Կոֆե ախը կումա, տեսնում եք ժողովուրդ ջան, տեսնում եք, շատ իմանալ։ Բա դե թող դուրս գա։ Բա ասեցին հելնի, հելնում է, դե թող հելնի, իխի չի հելնում։ Այդ որ քերական ոստիկանության հետ կարա, ուր ուզի կարա մտնեն, ես ի՞նչ ա։ Ինչքան էլ ես համացանցում պատտվող լուրերով, ես տեղյակ եմ, որ Գևոր, ասում եմ Գևոր, բանը, Ռոմանը վատ մարդ է, բոլորդը գիտեք, համացածում պատտվող լուրերով Ռոմանովա։ Ու հիմա այսօր ինքը փոքր երեխաների զուգարանում ախտված է։ Էս ի՞նչ բանը, մարդիկ հյութ են հրապարակում, բա Արտուր Չախոյանը Ռուսաստանի շպիոնը, բան, Ռուսաստանի անձնագիրը փողոցում տենում է, փախնում գնում զուգարանը։ Էս ովքեր են, արա։ Բայց կա լավ տղա եք, բա
Հրապարակել եք, բա դեմս կանի ասա, խի ես հրապարակել, ոչ խփելու եմ, ոչ բան, քրեական ոստիկանությունն էլ ընդուս բրբրթում է։ Հեսա տեսեք, ժողովուրդ ջան, հենց սրա համար Չախոյանին տեսեք ինչ պատասխանատվության են ենթարկելու։ Հեսա կասեն, մտելա դպրոցը գմփցրելա, տերակտա, կոմպյուտերները ջարդել, էսյան էլ։ Չի եղել տենց բան, ես դե եմ եղել, ես ասում եմ, Արթուր Չախոյանը ոչ մի բան չի գմփցրել, ոչ մի բան։ Լայվով եմ եղել, լայվը չէ։ Լայվներ չի արել, դե եմ եղել, սկզբից մի չեմ ես, ստոպ։ Հիմա ես դու Զարգի կոմդրած, կարը մենք հանցանենք, որ քեզ հավանող գործունեությունը հավանող, իմ գործունեությունը հավանող մարդիկ իրար բարև տան, հարգեն, սիրեն, ընդունեն, զուտ նրամա, որ Սաղս հայ է։ Թե դնենք, ես են այսօր քեզանից մի բան նեղվեմ, գնամ ես էլ քեզ կոմասի խոսքը։ Ինձանից ինչ կարաս նեղվես, եթե ես քո հետ հարց չունեմ, ոչ էլ ունեցել եմ, ոչ էլ չեմ ես ուզում ընդհակառակել։ Նույնիսկ եթե ես քո ոտը շփոթեմ, ես ասեմ ներողություն։ Իմ ու քոնը տարբերա, դու քաղաքական բլոգեր ես, ես կամավորական հիմունքներով հանրային գործնեություն եմ ծավալում, ուզում եմ, որ քաղաքը լավ լինի, չէ, քոնը ուղղվածությունը ուրիշ է քաղաքական։ Ես էի հետ անում։ Ես էլ քան ծանոթ չեմ, ես որ նայել եմ, տեսել ես, որ քո TikTok-յան լայվերում մարդիկ կան, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում, որ ասում են դավաճանա Նիկոլ Փաշինյանը, որ տեսնա TikTok-ի հարթակներում, հա, հարթակներում նման բաներ են խոսացել, քննարկումները տեսնա, ինք եզրակացությունը կազմել է, որ դու քաղաքական, չգիտեմ, բլոգեր ես կամ գործիչ եւալ են եւալ։ Ես դատականներ ունեմ որպես քաղաքացի։ Դրա իրավունքը դու ել ունես բոլորներին։ Բայց ես դա այդ մեկտեղ հարգում եմ քո գործը, ասում եմ դու ելին գործը հարգեմ։ Ու հասկանաք, ինչ ենք անում, հենց դպրոցի դեմն ենք։ Ինչ ենք խոս տալիս մեր այս երեխաներին, որ իրանք մեծանան ինչ ուղղություն բռնեն, սկսեն իրար նկարահանել։ Կոնկրետ դու Ռոմանից հետ բռնած երեխեքին ոչի բան չես կարող խոս տաս, որովհետև հիմա Ռոման Բաղդասարյանը մտել է երեխեքի բան դպրոց, զուգարանում պահկվել է, նորեն դից իրանց մարդիկ իրանց մեջտեղից ճաղում են, Չախոյանը թող դուրս գա, հենա Չախոյանը դուրս է եկել, միջև հիմա Ռոման Բաղդասարյանը զուգարանից չի ելել։ Այդ բոլորը էլ հենա, էսա մի հատ մարդ կա, հենա գրել է, հեսա երեխեքին կպղծի Ռոմանը։ Հենա, տեսեք Ռոմանի մասին ինչ ասես գրում են կոմենտարիաներում։ Հենա, ջահել ջան, երիտասարդ ջան, բայց ես չի սիրում երեխաների համար։ Հա գրում եմ։ Համաձայն եմ, բայց հիմա երեխաների համար ես դրսում եմ գտնվում, այն հանրային տարածքում է։ Մենա, բարեկն էլ եկավ։ Ինձ սիրելացավ բան չի։ Հա։ Մեր առածը սիրում բան չի։ Մեր չէ, առաջինը Ռոման Բաղդասարյանը առաջինն է մտել։ Ինչ իրավունք ունի դպրոց մտնելու։ Հիմա դու ինչ իրավունք ունես կամ ես ինչ իրավունք ունեմ այն երեխեքին տագնապի խոճապի հասցե ծնողները։ Առաջին տագնապի բանանող Ռոմանն է, քրեական ոստիկանականով որ մեկը բախեցնի դպրոցում։ Հաստատ չեմ գնում ասեմ, ի՞նչ կատեգորի տղա է, ի՞նչ ժանրի է, ի՞նչ բլոգեր է։ Կտամ օրինակ ատամները ջարդեմ, հետո գնա պատասխան։ Ատամները ջարդի։ Բայց չեն, գիտես չէ՞։ Չէ, սպասի, միրոպ։ Չեն գալու։ Գևոր ջան, նայ։ Հեսա գալու է Ռոմանն էլ ասի։ Միրոպ։ Օրինակ, դու ասում ես քո դիրքորոշումը հայտնեցի, որ կտաս ատամները դիջարդես, որ դես բանն է։ Այսինքն քո ըստե էլի հայ երեխեք են սովորում դպրոցում, արնական կապ ամենակ դա քոն ու իրացի մեջ, բայց ընդհանուր էլի քո երեխեքն են։ Էլի, արի ընդունեք։ Հիմա քո, հիմա որ դու այդ սկզբունքի տեր մարդ ես, խնդրում եմ ժողով ջան, ես այսել հանդրային նայ, Գևոր ջան, ոչ որ դու ասեցի քո երեխեքի պես գնա Ռոմանի ատամները դու ջարդի հան։ Էսա գնամ ջարդում։ Դե գնա ջարդ, դե բա դու նոր է դես կարծես, բայ հիմա դե գնա գնա Ռոմանին հանել դու։ Ես ծարահեղ մի քիչ բան եմ ասեմ, որ դու ընդունես, հասկանաս, որ սիրուն բան չեն քարել, մտա երեխեքի նկարան։ Որնա նա ծայրահեղը, որնա դես բան ես ասում, հիմա էլ արդեն փոխա դառա ծայրահեղ։ Դե գնա Ռոմանին դպրոցից հանել դու։ Ես չգիտեմ հələ երեխեք վախացել են թե չէ, բայց եթե վախ են, բա ինչ ա, իմ երեխան փոխում է վերանը կճարտեմ։ Հիմա պարզ չի հələ, երեխեքը վախացել են Ռոմանի սոխալ գնալուց։ Հələ չգիտեմ։ Բարի ձեզ։ Արգելի, հա, լավ։ Ձեր տեսախցիկը միացած, հա։ Շատ լավ, այսա բարեկ եկել հանրային տարածքում։ Արգելի ոստիկան, խնդրում եմ այս դպրոցում Ռոման Բաղդասարյան անձնավորությունը քրեական ոստիկանությունը ուղեկցությամբ ներխուժել են մանկապարտեզ, որոնց դպրոցի տնօրինությունը եւ պահակները առանց իրանց թույլ տվության եւ թաքնվելա զուգարանում։ Խնդրում եմ ներսի գտնվող մարդը Ռոման Բաղդասարյանը դպրոցի տարածքից իրանց դուրս հանեք։ Տեսնում եք, ես հիմա դպրոցի Բաղդասարյանը ինչի՞ համառա։ Ներս վախեցել է, չգիտեմ։ Իրանից կպարզեք, իրանից կպարզեք։ Ուղի եթե պատասխան չեմ ես դրա հարցերին պատասխանել։
Ես մարդնել ասում եմ պիտի պատասխանես եթերի ժամանակ դպրոցում որտեղ ուզում եմ ոչ ուջում չեմ կարծում էլի այդ հարցերը այդքան կարևորագույն է հիմա ամենաառաջն է հիմա ամենակարևորը հիմա մարդը դուրս գա քո դուրս գա արտուր արտուր ջան մենք հասկանանք ինչի համար նա թաքնվել ընդհանրապես կա՞ տես մարդ թե չէ արգելիս ինքը էի աշխատող է ոչ աշխատող չի ինքը ի՞նչ գործում ես դեք քիա եք ես դենց թաքնվելա չգիտեմ ես չգիտեմ իրանից տեսնում եք ժողովուրդ ջան տեսեք ինչա տեղի ունենում նորից եմ կրկնում ով որ ընթացքում է մտե Ռոման Բաղդասարյանը ամիսներ առաջ սեպտեմբերի ամսին իմ անձնագրային տվյալները հրապարակել է թե բա Արտուր Չախոյանը Ռուսաստանի քաղաքացի է եւ այլն հիշում եք այդ դեպքը ոնց տարածվավ Չախոյանը շպիոն է այսյան այն որը նույնիսկ ես չեմ հարցրել որ Ռուսաստանի քաղաքացի չէ եւ Ռոման Բաղդասարյանին փողոցում պատահական տեսնելուց փորձել եմ հետախոսանք քրեական ոստիկանությունը միջամտելա չի թողել ու Ռոման Բաղդասարյանը այն տղեն ով որ անձնագրային տվյալները հրապարակել էր գնացել մտել առանց հարցնելու քուտվության դպրոցի զուգարան ինչ ասեմ մեր իշխանությունն էլ էսա զուգար իշխանությունը ո՞րն է կներեք իշխանություն չէ սխալ ասեցի այդ իշխանական բլոգերները էլի որ չէ ինքը բանը քաղաքական գործիչ է չէ ինչ որ Ռոման Բաղդասարյանը իշխանական կամ չգիտեմ ո՞նց է ճիշտ արտահայտել գնաց եմ մտել զուգարան բա այդքան լավ տղա եք անձնագրի տվյալները հրապարակում բա ռիս չեք անում մի հատ հետս խոսակ զուգարանից չեք ելնում ես ով քերեք դու մենակ ստատուս կոմենտ գրելով ոչի Հիմա կանգնեմ մենա, լավա բանա, լայվա, հետո չեն ասի, Չախոյանը սենց, Չախոյանը միչև հիմա տեսեք, Չախոյանը դուրս է եկել, քանի ժամանակ անցա, միչև հիմա Ռոման Բաղդասարյանը դուրս չի եկել, տեսնում եք, հլեն լավ տղա պահակը ուր է, ինձ ինձ է հետաքրքիր, պահի, հեսա տեսեք, Ահա, տեսեք, բա դուրս արի, ապե, դուրս արի, պահա, ապե, լես սպասի, բա, արի, բաս, բասում էի, բաս, ասպասի, բասում էի, հանում էի, հել էի, տաս, ապե, բաս, հանդերը ստեղ է, հեսա կհան է, դու կարաս, տենում ես, տենում ես, ժողովուրդ ջան, ինչ ա Ռոման Բաղդասարյանը ոստիկանությունների հովանու, քրական ոստիկանությունների հովանու, քաղաքով մանա գալի անվտանգ ինչ նախագահա նախարարա ովա պաշտոնյայա ու միջը հիմա դպրոցից թույլ չեն տալի հելեն ինչ իրանք ուներ ինքը զուգարան ներխուժելու կամ առ հասարակ դպրոց իրանից մարդիկ ինչ օրինակ պետքա սովորեն տեսնեն հնա քրեականի բանա աշխատակիցա Հա, համարն են էլ գրանցեք 998 01 Ահա Ես անօրինական ոչինչ չեմ պահանջում, թող Ռոման Բաղդասարյանը դպրոցի տարածքից դուրս գա։ Դե համատել ու թող հենի ասի։ Եմ անձնագրային տվյալները, անձնագրի այդ պատճը, ոնց է հրապարակել, քե հրապարակել։ Բայց տղություն չկա մեջը։ Մենակ զուգարան փախնելով ոչի, ծովք է։ Իդեպ հենց նոր տեսակ ժողովուրդ ջան, որ քրեականի ավտոն այստեղ կանգնած է, տեսեք, ստե գծանշումները թույլ չեն տալի, որ այս ավտոմեքենան որ ոցկիցը կտրեց, հաղթումով անցավ եւ կարմիր կարմիր լույսի տակ էլ հենա, տեսեք, կանաչա Սվետաֆորա կանաչա, տեսնում եք։ Էսա տենակ հաղթումով ասում, հա, տեսեք, կանաչ լույսի տակ, որ մարդիկ պիտի անցնեն, քրեականի աշխատակիցները անցան։
Այսինքն դուրս է գալի քրեական ոստիկանության աշխատակիցները, ոնց ուզեն կարան երթևեկեն, կանաչ լույսի տակ, արմի լույսի տակ, օրենքը իրանց համար չի գրված։ Հեսա ես զգում եմ, որ կարծում եմ նույնիսկ, որ հեսա կգան ինձ կձերպակալեն, կզերպարտեն, ինչի համար, չգիտեմ։ Հարգելի ոստիկաններ, դուք եք ես կողմից եմ իրաններ ռոմանիներ, ես հայ եմ, բոլորի կողմից եմ, ինչի։ Հանդիրա, հարգելիս, կայանում անդրանում, մարդը, որը ներսում է։ Մարդը հենց նստեղ չի պախնում, եթե ոնց ոտ ուտ եք ասում։ Հարց եք տվել, թո հարցին պատասխանը։ Ով որ ներսում է, հիմա գտնվում, ամիսներ առաջ իմ անձնագրային տվյալներն է սոցհարթակում հրապարակել, որի արդյոք քրական գործ է հարուցվել, ես այդ ուժով եմ ճանաչվում, մարդուն պատահական դրսում տենալու, մոտեկացել եմ, փորձել եմ, որ պարզել, հասկանալ, թե որտեղից և ոնց, մարդը իր հետի գտնվող քրական ոստիկանություն աշխատակիցներ եկել են ինձ բրդելով, հրելով, տարել է, Ռոման Բաղդասարյանը եկել մտել է, բան, դպրոց, անցը գնացել է զուգարան, առանց տնօրինության, առանց աշխատակիցների թույլտվության։ Հիմա ես պահանջում եմ, խնդրում եմ, ավելի շատ խնդրում եմ, կարծում եմ դուք էլ երեխաներ ունենաք, ունեք, սա նորմալ չի, որ տարեց մարդիկ երեխեքի զուգարանում պահկվում են։ Հել ձեր ծառայությունը օրենքի շրջանակներում, օրենքից դուրս ես ձեզանից ոչինչ չեմ խնդրում, ոչ էլ պատմում եմ Արտուր։ Մարտուն դպրոցից ուղեկցեք հանեք, մոտ 20 րոպե առաջ ես ներսում եմ, ինձ ասացին դու դուրս գաս, դուրս ինքն էլ դուրս կգա, հենա ես դուրս եմ եկել, միչև հիմա ինքը դուրս չի եկել, երևի չգիտեմ, հարմար է զուգարանում, դուրը գալիս է, ինչ չգիտեմ, ավարտեցի։ Բայց չէ որ ասենք կա համապատասխան մարմիններ, որ իրանք պետք է զբաղվի, ոչ թե դուք մոտենաք ասեք։ Այդ համապատասխան մարմինները չէ որ քրական գործ արժե նոր։ Բայց համապատասխան մարմինների քրական գործին եթե սպասենք հազար տարի էլ կանցնի։ Պատասխանություն չէ, դա ձեր կարծիքն է, դա հաջորդականություն։ Ես էլ կա այդ սպասելու պատճառ, ես չեմ գիտեմ, ուղղակի ես ասում եմ։ Իրավական մարմինների կատարած աշխատանքների հանդեպ վստահություն չունեմ, քանի որ իմ հանդեպ քաղաքական հետապնդում է տեղի ունենում։ Մարմիններ հատու, որ դուք ասում եք քրական գործը հարուցվել։ Կարող ենք բաղ։ Դե քրական է։ Դուք մոտենաք ձեր, դուք ձեզանով այդ հարցը լուծեք։ Լավ, հիմա դուք, հիմա տեսեք, դուք կարծիք եք, նոնք նայ տեսեք, դուք խորթ եք, դա ձեր խորթ եք դուք տալիս։ Օրենքը բոլորի համար է։ Բայց դուք հիմա ձեր ծառայությունը քիչ եք իրականացնում, իրան դպրոցի համար։ Հա։ Իրականացնում։ Չէ, բայց քիչ եք ուզում հանեք։ Անգե, չի հելում այդ տղեն դուրս։ Չի, քիչ հելում։ Բանուն որ հանում էի։ Բանոր հանում էի դու, բան հանում էի, ժոգում ես, քանի կար ապե, հան, լավ տղա ենք, բան, ման, դպրոցի տնօրեն եկավ, վերևից է զանգեցին, վրազ ապե, էլ արդեն չի հելնում, հեսա տեսեք, հեսա մի հատ ինչ-որ լուսամուտից կամ չգիտեմ, պադվալից բան, Ռոման Բաղդասարյանը դուս դուրս է գալու, մուտքից չի հելնելու, որ այսով կերեն, ասենք հեռախոսից էլ եմ վախենում լայվերից, Ահ, Գևոր ջան, քանի քանի խոսակ խոսալ, մի հատ sense հարց, բայց օրինակ ինչ ասելու, ասում ես այս ովքեր հերախոսից էլ, ինձ էս ասում։ Ես իրան նկատի ունեմ, բայց հերախոսից վախենում ես։ Ու հերախոսից չես վախենում, քեզի հետ չի նշվում, հստակ։ Հիմա հիմա հարց, հիմա դու քանի միջև Ռոման Բաղդասարյանը հելնել, իսկ մի հատ մի քանի հատ հարցեր է հետաքրքիր, ու կխնդրեմ ժողովրդին ես իմ Գևորի խոսակցությունը տեսաձայնագրել, վիդեո արեք եւ կարող եք հրապարակել։ Հիմա նայեք, Գևոր ջան, ես քիչ եմ հարցնում, ես ուզում եմ հրապարակել։ Դե դու ասում ես, ես չեմ վախենում, ես իհարկե հրապարակում եմ։ Ոչ թե դուխի հարցական վախի կամ չվախենալու։ Հրապարակայինա դու տեղը։ Կարամ օրինակ Արտուր ջան, ճիշտը խոսանք էլի։ Այդ թեմայից էլի խոսում։ Հա, թեմայից ենք խոսում։ Իմ օրինակ ասեմ, որ իմանաս, կարամ ասեմ, հաջող բարի գիշեր ես գնացի մեղքը, բայց քանի որ չես հարցրել իմ բարձր։ Հա, բայց դու գիտես, որ ես լայվա, դու ախր տանում ես, ի՞նչ կարծիք։ Չէ, ասում ես, նկարեք, վիդեո արեք, ձեր համար։ Հա, հանդրայինն է, որ պահպանվի, ես երկար լայվա։ Հա, հիմա հաճ էր, էլի։ Արցախը, որ ժողովուրդը բռնի ուժով տարհանվեց, այդ թվում էլ նույնը դու կար այդտեղ, քո քննարկումների ժամանակ, որ գրում ես ադեկվատ շփում, շատ նեղադրանքներ է նշվում ռուս քաղաքապաների, հա, անգործության հետևանքով այդ ամենի չտեղի ունեցել,
Da, այդպես է, չէ՞, դպանդումես, չէ՞, հիմա։ Այդպես է, հլա ավելացնե, որ Պուտինի միջապես օգնության պլանավորված այդ ամեն ինչը կատարվի։ Ահա, բարի։ Ահա։ Հիմա մի հատ հարց։ Ամիսներ առաջ, այսինքն միջև Արցախի ժողովուրդը ներտարհանման ժամանակ հենց Ռոման Բաղդասարյանը ում հետ որ դու նոր կանգնած էր, ինքը քո ինչ է, իհարկե ի՞նչ կապեր է։ Ո՞նց դու ունես ինքը։ Չէ, իմ հետ չես կարա, ինքը ինձ անվանում է։ Ո՞նց է ընկերական, բլոգեր է ինքը, որ հիմա ասես դե որ քերախոսը պատի։ Հաստատ ինքը բլոգեր չի, ասենք բլոգեր չի կարելի, ո՞վ է տեսը բլոգերը քրական ոստիկանության աշխատակիցների կողմից։ Հա։ Լավ, Մորկու ջան, կներեք, երեխեք։ Ո՞նց ասեք, ո՞նց ասեք, դուք ճիշտ եք լիարժեք։ Ահա։ Նայեք, ամիսներ առաջ Ռոման Բաղդասարյանը Մերի Տոմոյան, Տոնոյան, այսպես կանեն, Մերի Տոմոյանի հետ քննարկում էր անում եւ ասում են ռուս խաղապաները լավն են, իրանց գործողություններ անում է, հստակ Մերի Տոմոյանը նշեց, ասել որ բանը, այս ռուս խաղապաները Արցախից դուրս չեն գա եւ այլն ու այսօր այսինքն Ռոման Բաղդասարյանի կողմից ռուս խաղապանները պաշտպանում էին ամիսներ առաջ եւ դու ասում ես որ Արցախը հենց իրանք են հանձնել հլը մի բան էլ ավել դու այսօր իրանց հետ ինչ որ կապերի մեջ ես դա ո՞նց է դա ո՞նց է մեկնաբանում եմ այսպես ինքը Տոմոյան Մերին Ռոմանը Բաղդասարյան Արթուրը Չախոյան, Գևորգ Հարստամյան ունեն սեփական կարծիքները։ Հիմա եթե ես քո կարծիքը չեմ կիսում, դա չի նշանակում, ես որ Արթուրին բարև չպետք է տամ։ Արթուրը որ խնդրի ասի Գևորգ, այսօր պետքա սենց մի հատ հարց կա, օգնես, չպետք է օգնեմ։ Թե ինչա մենք տարբեր կարծիքներ ունենք։ Այսինքն դա նշանակում է, ես որ բարև եմ տալիս պետքա կիսեմ կարծիքները։ Այդ մեկ, այլ ինչ, այլ ինչ ներեր։ Այսինքն դու Ռոման Բաղդասարյանի հետ կարծիք չես կիսում։ Ոչ թե կարծիք չեմ, կարող եմ կիսեմ դաժե շատ կարծիքներ կիսեմ։ Կոնկրետ այդ հարցի շուրջ, դու հարցը տվեցիր, ես պատասխանեցի։ Ռուս խաղապահների ընդդեմ լինել։ Այսինքն ո՞նց անում։ Արցախ հանձնելը Արցախ հանձնելու կարծիքը դու իրանց հետ չես կիսում, բայց ուրիշ հարցերում կարծիքը կիսում ես, այտենց ո՞նց է լինում։ Այսօր էլ մարդը ընդհակառակ ընդեմ ռուսների է խոսում, այտենց ո՞նց է լինում։ Օրինակ ես ու չեմ կիսում, Ռոմանն էլ հենց քեզ հետ միասին, բոլորիս հետ միասին, որ ես ծառը օրինակ չինարի։ Կիսում ես, չէ՞ կարծիքը։ Գևոր ջան, ծառը չինարի։ Գևոր ջան, ես անկեղծ եմ ասում, քո մասին ճիշտ է, քեզ այդքան չի ճանաչում, կարծիքս այն է, որ դու իրոքից առողջ adekvat մտածելակերպ եւ առողջ քննադատության տեր մարդ ես, բայց անկեղծ ասած, ես հիմնավորում եմ բացատրությունը իմ մասին, իմ մոտ քո կարծիքը փոխում է, նորմալ է, նորմալ է։ Որտեղ մի մարդ, ով որ ռուսներին էր պաշտպանում մի քանի ամիս առաջ, ցենց ասած, ես այդ տեսանյութը ես քեզ այդ բանից հետո կուղարկեմ։ Ռուսներին էր պաշտպանում, հիմա էլ ընդհակառակը ռուսներին է հնովում ու քրական ոստիկանության կողմից առաջնորդ, այսինքն էս ի՞նչ հայտարարություն, ով ինչ ուզի, ում ուզի, ինչ ուզի կարա ասել, հայտարարություն չի։ Քո կարծիքը ես չեմ ասում, ի՞նչ չի նշանակում։ Չէ, չէ, գիտես, հայտարարությունն է, օրինակ եթե դու բլոգեր ես, քաղաքականությունից լավ չես հասկանում, թերիա, դու իրամուկ չունես քաղաքականությունից խոսես, որտեղ քո հետևորդները, օրինակ 10 հոգի են, մեծ լսարան ունես, դու իրանց քաղաքական ինֆորմացիայով ես թերի սնուցում։ Ո՞վ ասում։ Բայց դու չգիտես, որ իմ ասածների մեծամասնությունը իրագործվել է։ Երբ որ ես ասում եմ, որ ռուսերի ես բլոգերների առումով։ Բայց դու կիսում ես դարձ, որ ռուսերի մի վարկը։ Ես ընդհանուր բլոգ, եթե մարդ բլոգերը քաղաքական տեսակետները թերի է իրանանում ու ինքը էլի քարոզում է հանրությանը, հստակ Մերի Տոմոյանի դեպքն եմ դաժե բերում, առաջ ռուս խաղապաներին էր պաշտպանում, որ իրանք լավն են, բան հիմա էլ փնովում են, հա, ընդհանուր Ռոման Բաղդասարյանի հետ, ու այսինքն դուրս է գալի իրանք այդ ժամանակահատվածում իրանք աուդիտորիայով ժողովրդին թերի սխալ ինֆորմացիա են։ Բոլորն են կարող են սխալվել, ճիշտ է, բայց արդյունը տեսար սխալվել ինչ էլ է։ Մերի Տոմոյանի չեմ ճանաչում, պատմաքաղաքագետ, ոչ էլ ազգային ժողովի պատգամավոր, ոչ էլ նախարար, ոչ էլ բլոգեր, բլոգեր է։ Հիմա մի հատ հայտնի լրագրող էլ կա, անունը մոռացա, Նաիրի Հոխիկյանը, ինքն էլ ասում է, ես փոշմանել եմ ռուսների, ես խոսք եմ տվել, սուտ են ասել, իրանք ունեն իրանք, բայց ես հենց խոսքը չեմ վերցրել իմիջալոտ, ինչ ասել եմ, կատարվելա ու չի եղել մի բան, որ ասեմ, որ այսօր աչքս փոխեն, ասեմ, սուտ ես ասել, սխալ ես ասել, այսինքն որ գրած adekvat շփում, չի գրած adekvat 100% ամուս ճշմարտություն, շփում, ախպեր, ես քո հետ եմ հիմա adekvat շփվում եմ, դրա մեջ վատ բան չկա, Արթուր,
Հիմա ես ինչ եմ քեզ ասում, որ պետք է մի բան անենք լավը ես երկրի համար։ Մի բան անենք, այո, եթե լավ ես անում, ասում եմ ատամները կտա։ Ես իրան քննադատել եմ Ռոման Բաղդասարյանին, ես չի որ ասել եմ Ռոման, այս բաները օրինակ պետք է sense արած։ Հիմա Արտուր նույնն է քեզ եմ ասում, բեր երեխեքին տագնապի մեջ չգցե։ Եվո ջան, հիմա ախր դու հիմա ես դրսում կանգնած եմ, ասում ես երեխեքին տագնապի մեջ 20 րոպե է քեզ ժամը դրսում եմ Ռոման Բաղդասարյանին մերսում, ասում եմ ինձ տագնապի մեջ չգցես։ Ապա ցնդի գալիս։ Հա։ Ո՞վ հենի դպրոցից քիո մտել։ Ո՞վ ասել ու՞մ է սա հարցնե։ Ախպեր, ո՞վ ասի, այս դպրոցի էլ մուտք չունի։ Չի գիտեմ, դե այդ եմ ասում, կարող արդեն դուրս եկածել եմ քո զրուցում։ Կարող է դուրս էլ է եկել։ Պարոն Ոստիկան, Ռոման Բաղդասյանը դպրոցից դուրս է բերվել։ Չի գիտեմ, իրա տեղը էս բանի ինչ կոնկրետ անհայտ։ Հա։ Կասկածի տակ եմ դնում, ես որ ինքն դեյա, ես մտածում եմ, ես էլ եմ կասկածում, որ իրը դիտա։ Հիմա միշտ երբ ես դու էֆիրը մնա, ուզում եմ տենամ, ես հաջողանեմ քեզ գնամ գործերից, թե ինքը։ Ես եթե իմանամ հելելա, հելելա, չէ՞։ Հասկանամ։ Էսա ժող ջան, ոնց հասկացա ոստիկանության աջակցությամբ։ Անել են, չգիտեմ, միգուցե հետևում ուրիշ մուտք կա, ինչ կա, բան։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, տեսակ ինչ տեղի ունեցա։ Սա խայտառակություն է, պետական կառույցները, ոստիկանությունը, քրեական ոստիկանությունը, Ռոման Բաղդասարյանի անվտանգությունն է պահպանում։ Անվտանգությունն է պահպանում, ինքը լինելով բլոգեր։ Այսինքն, չգիտեմ, քաղաքական բլոգեր, չգիտեմ, ինչ հասարակական տոչին, դեպուտատ, մեպուտատ, ինչ անվանում ուզում եք տվեք, բայց էսի նորմալ չի։ Ու անկեղծ եմ ասում, ժողովուրդ ջան, այսքան ժամանակ ճիշտ է, Գևորին ես չեմ ճանաչել, առաջի էսի մեր հանդիպումն է, համացածը միշտ է տեսել եմ, որ կարծել եմ, կարծիքին եմ ելել, որ Բաղդասարյանի հետ ոնց հասկացա կարծիք կիսելուց է ելնում, այն դեպքում, երբ որ Ռոման Բաղդասարյանը ամիսներ առաջ ռուսերին էր պաշտպանում, ու հիմա Գևոր Բաղդասարյանը տեսակ ինչ Ռոման Գևորքը, որ հիմա ասում է ռուսներին Արցախի տարհաման մեջ մեղադրում, հիմա Ռոման Բաղդասարյանը ռուսների դեմ է խոսում, ու այս Գևորքը Ռոման Բաղդասարյանի հետ ինչ որ կարծիքներ է կիսում, այդ իմ համար անհասկանալի, անընդունելի է։ Մի մտածի դրա մասին, նորմալ է, ես կարամ կիսեմ, կարամ չկիսեմ, ես չունեմ բացարձակ ճշմարիտ անձնավորություններ, ունեմ բացարձակ ճշմարտություններ ու հազարավոր ճշտեր։ Այսինքն, եթե քո ճիշտը քո համար ճիշտ է, դա չի նշանակում, որ բացարձակ ճշմարտություն է, Արթուր։ Այսինքն, ես չեմ կիսում քո այդ շատ բաներ, կարամ կիսեմ ինչ որ բաներ։ Հիմա ով պետք է մեկն էլ նկարի ասի, ես արմատում եմ, որ ի՞նչ հարց է տալի։ Հիմա նայ, հիմա դու ասում ես Արցախի բան է, Արցախի այդ ամեն ինչ է, ռուսնա կապունի Պուտինը եւ այլը։ Հիմա մի հատ ինչ որ հարց կարա լինի դու Պուտինի հետ կամ ռուսների հետ կարծիք կարանաս, իսես այդքանից հետո։ Ռուսների նկատի ունես Ռուսաստանի Կրեմլի քաղաքականության։ Հա, դե ասում ես ի՞նչ է։ Այ ինչ որ հարցում կարաս իրանց հետ կարծիք իսես։ Ո՞վ ասի, ես ծայրահեղական եմ կամ ատելություն ունեմ ալի։ Ծայրահեղականը ո՞րն է, Գևոր ջան, Արցախը ասում ես դու ռուսները հանձնել են, ծախել են, դու այսօր քեզ Արցախից անում ես, ասում ես ծայրահեղականը, այլ ո՞նց այլոն, ծայրահեղականը արտենացել գնացել է։ Նկատի ունեմ Կրեմլը, Կրեմլի քաղաքականություն, բայց ես ռուս ազգի ոչ ունեմ ատելություն։ Ես ռուսի ազգի մասին չեմ խոսում, ռուսի քաղաքական, բայց հիմա զինվորին ընդ ինչ ասում են այդ անում Կրեմլից։ Խի, ես ինքնագլուխ չի, չէ՞ նա։ Եթե ուշադիր լինեիր, ես ասել եմ, որ ինչքան իմ հետ նստել է ռուս ոֆիցեր, ես իրանց հետ այնքան գաստի պրիմնի եմ խոսած, որ իրանք լավ են ասած։ Ոֆիցերների խոսք մասին չի, ես ռուս նշելով Կրեմլի քաղաքականությունը նկատի ունեմ։ Այսինքն, Գևորի ասելով ռուսը Արցախը հանձնեցին, ծախեցին, ասում եմ, բայց իրանց հետ ինչ որ հարցերում կարծիքը գկիցեմ, ես ծայրահեղական չեմ։ Դե ծայրահեղականը ո՞րն է Արցախը, ըստ իր խոսքերով հանձնել են, ասում եմ, ծայրահեղական չեմ։ Այդ իրանց ենքում ծայրահեղականը ո՞նց է լինում։ Գնացել է, ո՞նց հասկացա։ Ես չգիտեմ, իրանից դեր է, չէ՞, բայց ես դուրս եմ
անեմ, ես ուզում եմ իմ գործերին, ուղղակի ուզում եի հաջողանալ հետևորդներին, բայց եթե հարցեր ունես, այս ռուս խաղապահների պահով կարամ էլիտան։ Սվեշի սիլա է, ֆարմուլա է, դաժե ես քաղաքականությունով չեմ զբաղվում։ Ինչն էլ անում ես, առողջություն խնայի։ Իմ աուդիտորիայում մի բանից որ չեմ հասկանում, թերի բան։ Արթուր ջան, կարանք իրար ձեր տանք ես գնամ, քո աուդիտորիաներ նույնպես հաջողություն։ Լավ, Ժողովուրդ ջան, այսքանով ավարտում ենք, Ռոման արդեն ածեն, հա, չգիտեմ, քնչականը հանելա, այսինքն մի մարդ, ով որ իմ ազնագիրը տես դուխով հրաապարակել է, թե բա ես ինչ որ Ռուսաստանի շպիոն եմ եւ այլն, այսօր ինձ փողոցում տեսնելով ռիսկ չի անում, հետս ինչ որ բան խոսա, գնում վազում մտնում է երեխեքի զուգարան։ ԱԱԾ-ի, հա, չգիտեմ, քնչականի ուղեկցությամբ։ Այսինքն հայտարարությունն է էսի։ Այսքանով ես ավարտում եմ, Ժողովուրդ ջան։ Իմացեք, որ մեր պատկան մարմինները քնչականը ինչ որ բլոգերների, հա, քարոզչական գործիքներին բան են անում։ Անվտանգությունն է պահպանում։ Այսինքն դրայս ելնելով ես հասկացա, որ իրոքից իմ հանդեպ քաղաքական հետապնդում կա, քանի որ տեսնում եմ քնչականը Ռոմանի հետ է ու արդեն հասկանալի է դառնում, թե Ռոմանին որտեղից իմ անznագրային տվյալները, այսինքն հենց իշխանության կողմից է, կարծում եմ, որ իմ անznագրային տվյալները անznագիրս հրապարակվել էր։ Ինչ ասեմ, զուքարան մտնողներն են իրանք, այսինքն զուքարանի ծակից հենքում չեն կարող ոչ մի տեղ գնան, այտենց վախկոտ խզիկներ են։